Կառավարության ծրագրերը անհեռանկարային են եւ աղքատությունը չի նվազում։ Դա ձեր կարծիքն է։ Հայաստանի քաղաքացիների մեծամասնության նաեւ։ Ինչն է պատճառը, որ վերջիտային աղքատությունը ցուցաբերած է Հայաստանում։ Ես նախ դիասեմ, որ մեթոդաբանության փոփոխություն տեղի ունեցավ եւ եթե նախկինում կատարվող մեթոդաբանությամբ միայն աղքատության մակարդակի 7%-ով բարձրացումը դա եղել է IH-ի մեթոդաբանության փոփոխության հաստատելը։ Լավ աշխատելով, ամեն մեկի իր տեղը լինելով եւ երկիրը սիրելով, կոռուպցիան արմատապես անելով, արդյունավետությունը կապչալով, ամուր հզոր դատական իշխանությունը։ Այսինքն Հայաստանում գործնականում հնարավոր չի, հա, խորհուրդ։ Ասացի, որ հնարավոր է։ Կառավարությունը անում է քայլերս ձեզ եւ իր ծրագրերը ստեղծել, կարծես թե Հաստինց այո, մնացածը պիտի գնա։ Ես ասում եք հնարավոր է, ասում եք ինչա պետք է անել։ Ես ասում եմ, որ անում եք հնարավոր է, ինչա պետք է անել։ Ես ասում եմ, սրանքա պետք է անել։